Թերևս սա այն էր, ինչի մասին մենք խոսում էինք 2017 թվականից սկսած, երբ դեռ ելքմակցության շրջանակներում էինք ծավալում մեր գործունեությունը, և վերջապես երեք խզվեց Սանիտեկի հետ կապված Սանիտեկի պայմանագիրը։ Իհարկե մենք նախկինում խոսում էինք այն բանի մասին, որ պայմանագրերից մեկը պետք է խզվի և մրցույթ հայտարարվի, ներգրավի երկրորդ օպերատոր, որը և իրականացնի աղբահանությունը։ Մենք միշտ խոսել ենք պայմանագրերից մեկի խզման մասին, բայց աշնան սկզբից ավալվող գործընթացների արդյունքում թերևս սա միակ ողջամիտ որոշումն էր այս պարագայում, որովհետև այս փոխհրաձգությունը, որը շուրջ մեկ տարի է քաղաքապետարան, քաղաքային նոր իշխանությունների և Սանիտեկի միջև, որևէ կերպ պետք է ավարտվեր։ Հուսով եմ հետևանքները, հուսով եմ Սանիտեկը իրապես չի գնա արբիտրաժային դատարան, և մենք լուրջ խնդիրների առաջ չենք կանգնի, որովհետև որքան էլ քաղաքապետարանը իհարկե պետք է ասի, որ մենք ունենք իրավական հիմքեր, մենք քայլերը հաշվարկել ենք և այլի և այլ, ես հուսով եմ, որ դա իսկապես այդպես է, որովհետև ես չեմ ուզում նույնիսկ պատկերացնել, եթե Սանիտեկը որևէ կետեր գտնի պայմանագրի մեջ, որով և կարողանա արդարացնել իր անգործությունը, ինչպես նաև քաղաքապետարանի հետ վերջին մեկ տարվա ընթացքում հարաբերությունները։ Ինչ կապված է նոր մոդելի հետ, մենք ինչպես և նախկինում ասել ենք, մասնավորապես ես չէի ողջունում համայնքային հիմնարկի գաղափարը, բայց այնուամենայնիվ մենք հիմա ունենք այն, և հուսով եմ, որ ավելի թիմային կաշխատեն, ավելի ողջամիտ կգտնվեն, ավելի հստակ քարտեզներով, հստակ կետերով կաշխատեն, և քաղաքը դուրս կբերեն վատ վիճակից։ Քաղաքը վերջին 10-15 օրվա ընթացքում բոլորս տեսնում ենք, որ բավարար վիճակում է գտնվում աղբանության հետ կապված, բայց սա դեռ ամենը չէ, և հուսով եմ տեմպը չպետք է պահվի, պետք է բարելավվի, այո։